Նոյեմբերի 19-ին Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում կայացավ Դիլիջանի միջազգային դպրոցի ուսանողների նախագծած ռեապագա ծրագրի շնորհանդեսը։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը շատ մեծ կարևորություն է տալիս համագործակցություններին տարբեր միջազգային և տեղական կառույցների հետ։ Եվ այս հնարավորությունը իհարկե մենք չենք կարող բաց թողնել և ամեն ձևով փորձում ենք աջակցել նաև Դիլիջանի միջազգային դպրոցի ուսանողներին, ովքեր հենց այսօր 70-ից 80 մասնակցի ներկայությամբ ներկայացնում են իրենց ծրագիրը էլեկտրոնային թափոնների վերամշակման վերաբերյալ։ Ես համոզված եմ, որ սա ընդամենը մեկնարկ է հաջող համագործակցության և դեռ շատ այսպիսի հանդիպումներ և ժողովներ կկազմակերպենք։ Սա էլեկտրոնային թափոնների վերամշակումը Հայաստանում սկսելու և զարգացնելու ծրագիր է։ Ուսանողները նախ բացատրեցին, թե ինչ է էլեկտրոնային թափոնը և ինչ վնասներ է իրենից ներկայացնում, ինչու չի կարելի վնասված կամ հին էլեկտրական իրերը թափել և արդյունքում ինչպես է դուժում բնությունը։ 21-րդ դարը նոր տեխնոլոգիաների դար է, որը մարդկային ուղեղի առաջ անսահման հնարավորություններ է բացում։ Հենց սա էլ հիմքն է աշխարհն ավելի լավը դարձնելու և վնասները փոքրագույնին հասցնելու։ Էլեկտրոնային թափոնները կարող են պարունակել կապար, սնդիկ և այլ վնասակար մետաղներ, որոնց վնասի հետևանքների դեմ բնությունը երկար ժամանակ է պայքարում։ Ռեապագա ծրագիրն առաջին հերթին մտադիր է բարձրացնել մարդկանց գիտակցությունը սրա վնասակարության հետ կապված, ինֆորմացնել բոլորին, ստեղծել ավելի լավ Հայաստան։ Ծրագրի հեղինակները մտադիր են Դիլիջանում կառուցել առաջին էլեկտրոնային թափոնների մշակման կենտրոնը և ներգրավել այս գործում նաև Վանաձորը։ Նրանց գերնպատակը շրջակա միջավայրի բնության պահպանումն է, միասին ավելի լավ ապագայի համար, ահա նրանց նշանաբանը։ Նունե Աղաջանյան, Մարիամ Գալոյան, Վանաձոր հեռուստաընկերություն, Լուրեր։